Մաթեմատիկա 2-րդ դասարան դաս 51։ Կատարիր գործողությունը ցոնայի առաջարկած եղանակով։ Ցոնեն առաջարկում է երկնիշ թվերից մեկը ներկայացնել տասնյակների եւ միավորների ձևով։ Օրինակ 57-ին գումարած 23-ը հավասար է 57-ին գումարած 20-ը բաժանում ենք տասնյակների եւ միավորների գումարած 20 գումարած 3։ 24-ին գումարած 67-ը հավասար է 24 5 * 60 * 7. 45 ին * 38 = 45 ին * 30 * 8. 18 ին * 34 = 18 ին * 30 * 4. Նույն ձևով բ տարբերակը։ Վարժություն 292. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք։ Վարժություն 293 գծիր 5 սանտիմետր կողմով քառակուսի եւ հաշվիր կողմերի երկարությունների գումարը։ Մենք գիտենք, որ քառակուսու բոլոր կողմերը ունեն հավասար երկարություններ։ Հետևաբար, քանի որ քառակուսին ունի 4 կողմ, մենք պետք է իրար գումարենք 4 հատ 5 սանտիմետր։ 5-ին գումարած 5, գումարած 5, գումարած 5, -5, -5, -5, -5 հավասար է 20։ Գծիր 4 սանտիմետր եւ 5 սանտիմետր կողմերով ուղանկյուն եւ հաշվիր կողմերի երկարությունների գումարը։ Մենք գիտենք, որ ուղանկյան իրար դիմացի կողմերը երկարությամբ հավասար են իրար։ Հետևաբար, կգումարենք 4 + 4 + 5 + 5։ Բազմանկյան կողմերի երկարությունների գումարն անվանում են պարագիծ, սա կանոնն է, որը պետք է սովորել անգիր։ Բարձություն 294։ Յուղականջուր նկարում քանի վանդակ պետք է ավելացնել ամբողջական քարակուսի ստանալու համար։ Սա ինքնուրույն կհաշվեք։ Բարդ բան չկա, յուղականջուր տողում երեքական ավելացնելով պետք է վերբարցանալ բաց թողնելով միայն այն քարակուսիները, որոնք արդեն նկարված են։ Վարժություն 295։ Տասնյակներից մեկը ներկայացրու միավորների տեսքով։ 60-ը հավասար է 6 տասնյակ * 0 միավոր։ 84-ը հավասար է 8 տասնյակ գումարած 4 միավոր 78-ը հավասար է 7 տասնյակ գումարած 8 միավոր 40-ը հավասար է 4 տասնյակ գումարած 0 միավոր 74-ը հավասար է 7 տասնյակ գումարած 4 միավոր 62-ը հավասար է 6 տասնյակ գումարած 2 միավոր Բարդություն 296 Շարունակելով 1-ից միոսին լրացրեք վանդակները

հավասարություն 297 հաշվիր արագ օգտվելով առաջին հավասարությունից 42-ին գումարած 23-ը հավասար է 65 42-ին գումարած 23 գումարած 10 մենք կարող ենք միанկամից 65-ին գումարել 10 ապա երկրորդի իմեջ 65-ին գումարել 20 նույն ձևով բ տարբերակը 87-ի ցանած 21-ը հավասար է 66 Մյուս դեպքում մենք կարող ենք 66-ից հանել 10-ը, իսկ վերջին օրինակում 66-ից հանել 20։ Բարձություն 298։ Գծիր ուղանկյուն եւ ուղիղ գծերով բաժանիր 4 մասի։ Ստացված մասերը ներկիր տարբեր գույներով եւ ասա, թե դրանք ինչ պատկերներ են։ Ահա թե ինչպես են Այգնուանին կատարել այդ առաջադրանքը, իսկ դու կատարիր այն մեկ այլ եղանակով։ Այգը ստացել է 3 քառանկյուն, 1 երրանկյուն։ Անի ստացել է 2 երանգյուն 2 քարանգյուն